2025 թվականի հունվարից մարտ ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության պետական սահմանի անցման կետերով իրականացվել է ընդհանուր 952 330 մուտք, որից 438 326-ը իրականացվել է Հայաստանի Հանրապետության փաստաթղթերով։ Ինչ վերաբերում է ելքերին, ապա նշենք, որ 2025 թվականի նույն ժամանակահատվածում իրականացվել է 958 900 ելք, որից Հայաստանի Հանրապետության փաստաթղթով է իրականացվել 429 517-ը։ Այս մասին Եվրոմեդիա 24 լրատվականը տեղեկանում է Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալներից։ Եվրոմեդիա 24-ը ներկայացնում է նաև այն երեք անցակետերը, որոնցով իրականացվել են ամենից շատ ելքերն ու մուտքերը։ Այսպիսով, առաջին տեղում Զվարթնոցի անցակետն է, որով 2025 թվականի հունվարից մարտ ամիսների ընթացքում մուտքերի քանակը 498 208 է, իսկ ելքերինը 507 720։ Նշենք, որ մուտք գործողներից Հայաստանի Հանրապետության փաստաթղթերով են եղել 183 532-ը, իսկ ելք գործողներից 179 119։ Երկրորդ տեղում Բագրատաշենի անցակետն է, որով մուտք գործողների թիվը 241 495 է, իսկ ելք գործողներինը 242 811։ Բագրատաշենի անցակետից մուտք գործողներից 153 693-ն են Հայաստանի Հանրապետության փաստաթղթերով եղել, իսկ ելք գործողներից 151 945-ը։ Երրորդ տեղում Բավրայի անցակետն է, որից մուտքերի քանակը 97 675 է, իսկ ելքերի քանակը 92 466-ը։ Նշենք, որ մուտք գործողներից 33 447-ն է եղել Հայաստանի Հանրապետության փաստաթղթերով, իսկ ելք գործողներից 30 544-ը։